Ձեզ համար հասկանալի է ինչ է տեղի ունենում հարկային սեգմենտում։ Որտեղ։ Հարկային սեգմենտում։ Այո։ Հա։ Փոփոխությունները նկատի ունեմ, որի դեմ որոշակի բողոքի։ Լրիվ պարզ է, հենց այդ ճեղքվածները փակելու համար։ Երկու ճեղքվածք ունենք։ Արտաքին պարզ մատակարարելու ճեղքվածք եւ ներքին բյուջեի ճեղքված, ծախսերի եւ մուտքերի տարբերության պատճառով։ Դա էլ իր հետևանքը կունենա։ Իհարկե, մենք պիտի դա լրացնենք, որտեղ մենք նաև տեսանք, որ հեշտ չենք կարողանում դրսից փող վերցնել։ Հետևաբար մենք պիտի ներքին ռեսուրսների վրա աշխատենք։ Իսկ ներքին ռեսուրսները հարկեր հավաքելն է տարբեր ճանապարհով։ Հարկեր հավաքել են, բայց ումից հարկ հավաքել։ Ով կպատահի արդեն։ Արդեն ով կպատահի։ Այո։ Դե չէ, շուտով նաև տնտեսությունում սովորաբար խոշորին միջինից, հա, բայց նաև բնականաբար բիզնեսից։ Հա, բիզնեսից։ Դժգոհությունը բիզնեսից է։ Դե բիզնեսի դժգոհում են հատկապես մանր ու միջինը։ Դե որովհետև մանր ու միջինը այդ վերարտանման մեջ առանձնապես խաղացող չի։ Եվ ինքը իր եկամտաբերությամբ այդքան բարձր չի։ Այն միջինն ու խոշորներն են ավելի շատ մտել վերարտանման մեջ եւ դրանց ասենք թե իրենց եկամուտները ճիշտ է ավելացել են եւ իրենք հիմնականում էլ ավելացված արժեքի հարկով էին աշխատում, իրենց համար դա էական չի։ Եվ այնտեղ կարող է դժգոհություն չլինի էլ նույնիսկ։ Բայց փոքր եւ միկրո բիզնեսը դժգոհ է, որտեղ ինքը հիմնականում կառուցված է առևտրի վրա, բերի ու վաճառի, վերավաճառի, այլ ոչ թե արտահանի, ինքը արտահանման այդ մշակույթը չունի։ Այդ ռեսուրսը, այդ սերտիֆիկատները եւ այդ պատմություններն առանձնապես շատ չի տիրապետում։ Դե շրջանառության հարկի փոփոխությունը հենց ձեր նշած սեգմենտին է անդրադառնում։ Այո։ Ընդ որում այսպես է, եթե չեն փաստաթղթավորվում 10%-ի տակ են ընկնում հիմնականում բոլորը, եթե փաստաթղթավորում են այն միտքը, որ կարող ավելի ցածր ստացվել, քան նախկինում կար, այդպես չի։ Իրենց սահմանած կանոններով, օրինակ 5%-ի փոխարեն, եթե լրիվ փաստաթղթավորում ես 6% է իրականում ստացվում, դա էլ պիտի ասենք, այսինքն այստեղ էլ կա 1%-ի չափ ավել։ Այսինքն այն, որ որոշ պաշտոնյաներ խոսեցին, որ իբր թե կարելի է 5%-ից նույնիսկ ցածր վաստակել, տեսականորեն թվում է թե 4% կարող ես հասնել, եթե փաստաթղթավորում ես, բայց իրենց սահմանած նորմերով որ լրացնում ես ու հայտերը որ պիտի 10 փաստաթղթավորում ընկնում ես 6%-ի տակ, այսինքն որոշ դեպքերում ավելացնում է հարկը։ Նույնիսկ եթե ամենաբարեխիղճ փաստաթղթերով աշխատող ընկերությունն ես։ Խոշորը չի դժգոհում։ Խոշորը չի դժգոհ է եւ նաեւ այն ընկերությունները, որոնք որ իրավաբանական կամ աշխատողական ծառայություններով աշխատում են 20%-ով, նրանք էլի չեն դժգոհում։ Նրանք նույնիսկ ուրախ են, որ այդպես է, որովհետև իրենք համարում են, որ մինչև այդ իրենց համար անհավասար է մրցակցությունը նման ոլորտի այլ ընկերությունների հանդեպ, որոնք որ աշխատում են շրջարկով, որպես փաստաբանական գրասենյակներ կամ աշխատողական ծառայություններ կամ այլ ծառայություններ։ Տեսեք, մենք գործ ունենք մի խնդրի հետ, երբ փոքր ու միջին տուժում է հիմա այս փոփոխությունների արդյունքում խոշորը լավ է զգում իրեն, եթե այդ բառը տեղին է օգտագործել։ Եվ ինչ որ տեղի է ունենալու այս սեգմենտում։ Կփակվեն աշխատատեղեր, կփակվեն մանր ու միջին ձեռնարկություններ։ Հետևանքը դա է լինելու։ Հետևանքը կլինի դա եւ հետևանքը ավելի վատ կլինի, հետևանքը կլինի այն, որ կազդի դա դեմոգրաֆիական ցուցանիշների վրա։ Հայաստանի բնակչությունը պակասում է, մեր արտաքին միգրացիան մոտավորապես 20,000-ից ավել տարեկան մենք միգրացիա ունենք եւ նաեւ աշխատանքային միգրացիա, բայց ես խոսում եմ զուտ հեռանալու մասին։ Դեմոգրաֆիական խնդիրները ավելի կսրվեն, ամուսնությունները կպակասեն, երիտասարդների քանակը կնվազի, ընտանիքները, եկամուտները կնվազեն, որովհետեւ միկրո եւ փոքր բիզնեսը նաեւ ընտանեկան բիզնես է, նա սպասարկում էր հենց այն խնդիրը, որ դեմոգրաֆիական հարցեր լուծեր, ընտանիքները մնային, բազմանային եկամուտներ, որովհետև պետական աջակցությունը ոչ բոլորին է հասկանալի կամ ոչ բոլորին է բավարարում այն ինչ որ պետությունը պատրաստ է երեխաների համար վճարել։ Եվ երկրորդը, որ հնարավոր է որ նորից ավելանա գործազրկություն։ Այդ տրամաբանության մեջ պետք է դիտարկել նաև եկամուտների հայտարարագրումը։ Որ փող է պետք բյուջեին, հետագայի համար։ Հետագայի համար։ Այո, հիմա փաստաթղթավորմամբ կգնա մինչև նոյեմբերի 1 կամ հետո կերկարացնեն, բայց կարծում եմ որ մյուս տարի արդեն կսկսեն ուսումնասիրել, հասկանալ ինչպիսի հարկային ռեժիմ կարող է սահմանվի։ 25 թվականը 24-ի հետ, եթե մենք համեմատում ենք, տենդենսը ո՞րն է այստեղ նկատելի։
25 թվականի առաջին երամսյակի ցուցանիշները դեռ վատ չեն։ Տնտեսական աճի տեմպերը հուսադրող են։ Գործազրկությունը նվազել է, էլի հուսադրող թիվի առայժմս։ Գնաճը նվազել է, էլի հուսադրող է, բայց միայն այդ թվերը բավարար չեն։ Հենց խնդրեմը այն է, որ գնաճը նվազել է։ Որոշակի սկզբից բարձրացավ, հետո մի քիչ նվազեց, անցյալ տարի բարձրացավ, հիմա նվազեց, բայց հենց վատը այն է, որ պետական շատ պաշտոնյաները միայն այդ թվերով են շարժվում առաջ։ Այդ թվերով են հիանում իրենք եւ հպարտանում, որ իրենք լավ են գործում եւ ճիշտ են գործում։ Բայց այդ թվերի հետևում կան վտանգներ, որոնք պետք է հասկանալ։ Այդ վտանգը երբ կարող է առաջանալ։ Գնաճային ճնշումները Հայաստանում ավելի մեղմ են, քան այլ երկրներում, ըստ այն։ Ընդհանուր առմամբ այո, կարելի ասել։ Դե դա նաև տեղի հումքի շնորհիվ է։ Տեսեք, ասենք օրինակ շինանյութերի առումով մենք հիմնականում ինքնաբավ ենք, գյուղատնտեսության բնագավառում շատ բաներում էլ ինքնաբավ ենք։ Եվ դրա հետևանքով, ասենք թե մենք շատ մեծ այդ արտարժութից կախվածությունը չենք զգում, որովհետև արտարժութից կախվածությունը կներ, եթե հումքերի վրա սկսեր ազդել, իսկ հումքը կազդեր արդեն պատրաստի արտադրանքի վրա կամ կիսապատրաստի արտադրանքի վրա։ Բայց այդ առումով այդքան չէ։ Եվ պլյուս դրան, որ նաև ընդհանուր տենդենսը այնպեսին է, որ միջազգային մակարդակով էլ այդպես կտրուկ թանկացումներ դեռ չկան։ Ճիշտ է, եղան խոսակցություններ, խնդիրներ, բայց հիմնական այն երկրները, որոնք մեր հումքի մատակարարներն են, ասենք Ռուսաստանի առումով կամ Թուրքիայից ահագին բան, Իրանից ահագին բան ենք մենք բերում եւ հումք եւ կտոր եւ տարբեր այլ բաներ կամ նյութեր եւ այլն կամ վառելիք եւ այլն, դրանք առանձնապես Հայաստանում մտածում են անգամ օգտվել թուրքմենական գազից։ Այո։ Հա։ Այլընտրանքային։ Դե Իրանի տարածքով։ Իհարկե, բայց մեր մոտ նաև էներգակիրների էական փոփոխություն առանձնապես չկա, ինչու որտեղ մեր էներգակիրները հիմնականում բերում են Ռուսաստանից եւ այլն եւ մեր մոտ էլ ասենք թե եթե ռուբլու կամ դոլարի տեսանկյունից նայած, որտեղ կարծես թե դոլարով էր գազի գնումը բանը եւ այլն, էականորեն դա չի փոխվում։ Կայուն վիճակի համարը 390 դրամի շուրջ հանդարտ տատանվում է։ Բայց ռուբլին ամրանում է։ Վերջին քիչ ամրանում է։ Դե ինձ թվում է այս վերջի մաքսատուրքերի պատճառով եղավ ԱՄՆ-ի նոր ռազմավարությունը։ Մաքսատուրքը նպաստեց, որ ռուբլին կայունանա։ Իմ կարծիքով այո, որովհետև այլ երկրները սկսեցին քիչ-քիչ դեպի Ռուսաստան հայացք նետել։ Կարող է պարտադիր չի, որ դեռ առևտուր սկսած լինեն, բայց այն, որ արդեն Ռուսաստանում տրամադրություններ առաջացան, դա արդեն ազդեց ամրացնելու վրա։ Որտեղ երբեմն նաև տրամադրություններ են հենց ազդում արժույթի փոփոխության վրա։ Արդեն կանխատեսումները դրական են եւ դա բերում է դրական փոփոխությունների։ Եվ վերջինը կխնդրեի կարճ ասել։ Մենք ենք ԵԱՏՄ-ի կարիք ավելի շատ զգում, թե մենք պետք ենք ԵԱՏՄ-ին։ Ոչ միայն տնտեսական, այլ նաև մի շարք այլ նկատառումներից ելնելով։ ԵԱՏՄ-ին մենք ավելի շատ պետք են քաղաքական առումով, չնայած մենք տնտեսական մոդելի, տնտեսական ընտանիքի մեջ ենք, բայց մեր ներկայությունը քաղաքական է։ Այսինքն մենակ չթողնել Ռուսաստանին այդ առումով, որտեղ ԵԱՏՄ-ն մենք տեսել ենք եւ դեր տաղավարում նաև խոսել ենք, որ ուժ երկրների հետ էական առևտուր չկա ու չէր զարգանում, շատ չնչին է։ Ղազախստանի հետ էլ ինչ որ մի քիչ ավելացել է մի 100-120 միլիոնի է հասել հազիվ, բայց էլի դա չնչին թիվ է, Բելարուսի հետ նվազեց, Ղրղստանի հետ համարյա չկա։ Ինչ վերաբերվում է ով է ում հարկավոր, հիմա այսպես է, որ երկուսն էլ այս հարաբերությունները ձեռք են տալիս, երկու կողմերին էլ, վերջին հաշվով։ Հայաստանի քաղաքական առումով այդքան չէ, տնտեսական առումով ավելի շատ։